երբ աշնանում են կին առյուծները Գլուխ 2. Անտեսանելի ուժ։ Եթե գա մի ժամանակ, որ աշխարի կանայք միասին հավաքվեն parzapes հոգուտ մարդկության, ապա նրանք կներկայացնեն մի ուժ, որի նմանը աշխարը երբեք չի տեսել։ Մեթյու Արնոլդ, 10-րդ դար, բրիտանացի բանաստեղծ եւ փիլիսոփա։ Մի գուցե մենք արտնացել ենք հենց այս ժամանակի համար։ Ես արտոնություն եմ ունեցել ականատես լինելու այս հավաքական ուժի նախատիպին։ Եվրոպայի հեռավոր երկրներում եւ նույնիսկ Միացյալ Նահանգերում տեսել եմ այս կայացած շարժման առաջին պատուգները, երբ դուստրերը աշխոջանում են եւ հավակույտն արագ վերածվում է կանանց հզոր շարժի։ Միթե այս բանաստեղծ փիլիսոփայի խոսքերը կոներսում չեն խոսում չգիտակցված ինչ որ բանի մասին։ Երբ առաջին անգամ կարթացի այս մեջբերումը կանգարա եւ բարացիորեն շունչը սպահեցի։ Ես պատկերացնում եմ, որ իմ ֆիզիկական արձագանքը մեր չգիտակցված հնարավորությունների հսկայական ծավալի հանդեպ ունեցած հակազդեցություններ։ Այս գրքի վերնագրից արդեն գիտես, որ ես փափագում եմ քո ներսում ինչ որ վայրի իմաստուն եւ հրաշալի բան արտնացնել։ Ես քեզ կոչ եմ անում, որ խորհես այն մասին, որ կանայք բարի նպատակների համար պետք է միասին հավաքեն մի, մի գաղափարի շուրջ։ Եթե անհրաժեշտ է, կրկին լսիր մեջբերումը, որովհետև նրանում թաքնված մի հույս կա, որին պետք է ոչ թե պարզապես հայացք նետես, այլ հատկացնես քո ամբողջ ուշադրությունը։ Համարցակ եղիր ինքդ քեզ հարցնելու։ Հնարավոր է, որ Մեթյու Արնոլդի խոսքերը ավելին լինեն, քան պարզապես տեսություն խաղակական ճառ կամ հուսադրող յենթադրություն հնարավոր է որ նրա միտքը կանխորոշված թույլատրելի կամ նույնիսկ մարկարեական լինի արդյոք նա առաջ նայելով տեսել էր մեր ժամանակի դուստրերին եւ խրախուսել նրանց հավաքվել այս ժամանակի համար արդյոք նա գիտեր որ այդ հավաքույթը չէր կարող տեղի ունենալ իր օրերում սակայն հույս ուներ որ այն տեղի կունենա մեր օրերում Արդյոք նա գիտակցում էր, թե որքան մեծ է լինելու մեր ժամանակի կարիքը, եւ արդյոք նա այդ պահին նկատեց ինձ ու քեզ։ Ես հավատում եմ, որ այս հարցերի ամենաճշգրիտ պատասխանները գտնվում են յուրաքանչյուր կնոջ ներսում, եւ լավագույնս իհայտ են գալիս ոչ թե խոսքերով, այլ թե ինչպես է կինն ընտրում ապրել իր կյանքը։ Այս պատասխանի մեջ մեր դերը հայտնի կլինի նրանով, թե ինչպես մենք կարձագանքենք մեր ապրած ժամանակին։ Եվ թե ինչպես հետագայում կպատրաստենք մեր ворթիներին ու դուստրերին, որպեսզի նրանք լավ ընտրություն կատարեն։ Արդյոք մեր ժամանակի կանայք վեր կբարձրանան կանանց վերաբերյալ հակասող եւ սահմանափակող մշակութային ու կրոնական պատկերացումներից եւ դրանց հետևանքով առաջացած նախապաշարումներից։ Արդյոք այլ երկրներում բնակվող մեր խիզախ քույրերն առաջ կշարժվեն։ Չնայելով շատ բնակավարներու մարգա կանանց հրախուսանքի բացակայությանը արդյոք արևմտյան աշխարի բնակիչներս յետ կդառնան թեթևամից զվարճություններից ու մեր աշհադրությունը կկենտրոնացնեն արժանի եւ ազնվական գործերի վրա արդյոք մենք դուրս կմղեն այն հակասող աղմուկը եւ փաստարկները որոնք ասում են որ մեր ներդրումը անհրաժեշտ չէ եւ այն աստծուց ներշնչված չէ Արդյոք մենք կմբռնենք մեր ժամանակի լրջությունը եւ հրատապությունը եւ մի կողմ կդնենք մեր վարթապետական տարբերություններն ու կարծիքները միաban լինելու համար։ Արդյոք մենք հաշվի չենք առնի մեր tarixային տարբերությունը երբ իրար միացնենք մեր սրտերն ու зерքերը։ Արդյոք կունենանք հավատքի միաbanություն եւ արդյոք այդ միաbanված հավատքը parzapeys cartahaiti մեր համոզմունքերի միասնական համակարգը։ Իսկ այդ միաբանությունը կլինի պարտադրված, թե կամովի։ Կարող է այդ միաբան հավատքը գործերի միջոցով ավելի ուժեղանա։ Եվ մենք միաժամանակ լինենք որպէս ակնհայտ անհաղթահարելի մոլեգին եւ կարեւոր բանի տտենտեսներ։ Արդյոք մեր համախմբումը ակնհայտորեն կբացահայտի այն հույսը, որը փայփայում ենք մեր ներսում եւ կհրճակի այն ամենը, ինչին իսկապէս հավատում ենք։ Կարող է այդ հավատքն արտահայտվել ավելի շուտ անզնորացաբար ուրիշներին հասնելով եւ տալով, քան շրջվելով ու վերցնելով։ Ես աղոթում եմ, որ այդպես լինի, որովհետեւ միայն այդ ժամանակ մեր աշխարհն ավելի ընդարծակ կտեսնենք եւ կկարողանան ազդեցություն թողնել ուրիշների կյանքի վրա։ Այո, ես հասկանում եմ, որ այն ամենը, ինչ խնդրում եմ եւ ինչի համար հույս ունեմ, հենց հիմա մի փոքր լարվածություն եւ ձգվածություն է պահանջում։ Սակայն առանց այդպիսի լարվացության մենք հեռու չենք գնա։ Բավական չէ միայն նայել ու տեսնել, թե որտեղ են գտնվում։ Տարածվելու համար մենք պետք է նայենք, մեր շուրջը նայենք եւ առաջ նայենք։ Եթե նայենք դեպի 1800-ական թվականները, կտեսնենք մի ժամանակաշրջան, երբ կանaik կամ քիչ ծայն ունեին, կամ էլ ոչ մի ծայնի իրաւունք չունեին։ Եթե նայենք մեր շուրջը, կգիտակցենք մեր ծայնի կարեւորությունը։ Իսկ առաջ նայելով կհասկանանք, որ մեր կյանքն ու խոսքերն այնպես պետք է կառուցենք, որ ապագայում իմաստուն շինարարներ լինենք։ Ժամանակն է լայնացնել մեր տեսողության շրջանակը եւ ներգործություն ունենանք կյանքի շատ բնագավառներում։ Ձկվելու այս շարժումը տեղի է ունենում այն ժամանակ, երբ մկանային խմբին հաղորդվում է լարվածություն, կորուստ կամ ձգվացություն։ Ձգվելու ընտունակությունը կարող է մեծ ճկունություն առաջացնել եւ կանխել վնասը։ Ներկայացնելով եկ առյուծի հաշկանիշները, հույս ունեմ որոշակի ձգվացություն ավելացնել ողքյանքին։ Ես ցանկանում եմ որ այն օքնի տեսնել թե ինչպե՞ս էս նայում ինքդ քեզ, քո կանացիությունը, քո գեղեցկությունը, քո ուժին, քո նպատակին, քո ամուսնությանը, քո աշխարին եւ քո աստծուն թույլտուր, որ Էկ առյուծը մարտահրավերն է դիտ громадքած, ընկերների եւ ընտանիքի հետ ունեցած քո փող հարաբերություններին եւ զարգացնի դրանք։ Նույնիսկ Էկ առյուծը գիտի, որ նախքան ցատկելու փորձանելը նա պետք է զգվի։ Իմ անձնական կյանքի եւ աշխարհի կարիքների լարվածությունը ինձ արժեվում է։ Իսկ այս ընթարցակ բնագավառին արձագանքելու համար մեզ անհրաժեշտ է մի տեսիլք, որը երկուսին էլ կպարփակի։ Անկաշկանդ ուժով հանդիստ զորությամբ Նախքան առաջանցնելը ցանկանում եմ քննարկել մի հարց. որն առաջացավ տեսիլքից հետո։ Ես մտածում եի. ինչու էր դա ժանության ենթարկված աստծո ժողովուրդը համեմատվում է կ առյուցի հետ, որն այդպես անկաշկանդ ու հանդիստ էր։ Որոշ ժամանակ ես խորհում եի տեսիլքի եւ այն մտքերի շուրջ, որոնց մասին հայտնությունն արտնացրել էր, եւ դեռ արտնացնում է ինձ։ Ահա այն մի քանի եզրակացությունը, որոնց ես հանգեցի։ Աստված է գարյուցին ցույց չտվեց ու ակնկալեց, որ նրան անտարբերությամբ կամ վախով արzagankhe։ Նրա պատկերի շնորհիվ ես բացահայտեցի, որ համակված եմ վախով եւ ունեմ սահմանափակ պատկերացում։ Ոստի այս ամենն իշ հակառակ ազդեցությունն ունեցավ։ Այս եկ արյուցը մի միջոց էր, որ բացեց իմ աչքերն ավելի լայն տեսարանի արչիվ։ Եվ ընդհարցակեց ավելի համառցակ գործելու իմ հնարավորությունը։ Աշխարհով 1 ճանապարհորդելis շատ շքեղ արձաններ եմ տեսել։ Օրինակ Դանյան, Հռոմը, Լոնդոնը եւ Փարիզն ունեն հոշարձաններ, որոնք կառուցված են ի հիշատակ փառահեղ սխրագործությունների, անցյալի նվաճումների եւ պատմական ազատագրումների։ Ես լուսանկարել եմ արվեստի այս գործերը եւ հիացել եմ նրանց նրբագեղությամբ ու հավերժական գեղեցկությամբ որոնք խոսում են ոչ ավիժը սակայն իմ տեսիլքի արյուծը արժան չէր այն հայտնություներ հայտնությունները պարունակում են բացահայտման եւ զարմանքի տարժեր ეგ արյուծը անտարակույս զարմացրեց եւ ազդեցություն թողեց ինձ վրա այն ժամանակ երբ հղի էի եւ գիշերազգեստով կանգնած դողում էի նրա արջով չնայած նա երբեք չշարժվեց սակայն ավելի կենթանի էր քան ես Նրա ուժի եւ գեղեցկության լույսի ներքո ես դիտակցեցի թե ինչ եմ կորցրել։ Վախի պատճառով ես զրկվել էի ուժից, կյանքից ու գեղեցկությունից։ Ես կորցրել էի իմ իրական եսի զգացողությունը։ Եվ այդ պատճառով չդիտակցված էր մնացել այն, ինչ Աստված ցանկանում էր տեսնել իմ կյանքում։ Աստվածաշնչից ես հիշեցի այն հատվածը, թե ինչպես իսرائیլցիներն իրենց տեսան իբրև մորեխներ։ Իսկ քանանացիներին իբրև հսկաներ։ Սակայն Թվոց 23-րդ գլխից մենք գիտենք, որ քանանացիները իսրայելցիներին տեսան իբրև բարձրացող արու եւ էկ արյուցներ։ Հերանկարի եւ իրականության միջև այս հակադրությունը երևում է, երբ մեր արյուց քրոչը համեմատում ենք մեզ հետ։ Արդյոք կարող են երբևէ նրա նման լինել։ Եվ արդյոք կլինեն այնպիսի կանայք, Ովքեր անկաշկանդ կլինեն իրենց ուժով եւ հանդիստ իրենց զորությամբ եւ կարող են կարծոք ըստ արժանworthyն կրել մեր գեղեցկությունը։ Էկ արյուցի ուժն ու կարճատեւ հանդիստը մի օրինակ է, որ պետք է լավը բռնենք։ Երբ ժամանակը եկավ, էկ արյուը վեր կացավ, եւ հիմա արդեն ժամանակն է, որ դու վեր կանգնես եւ իմանաս, թե ով ես դու։ Ժամանակն է, որ բորբոքես ու արտնածնես ինքդ քես։ Ես հասկացել եմ, որ ուժով անկաշկանդ եւ զորությամբ հագիս լինելը Աստվածային կնոջ արտահայտիչ ու գեղեցիկ բնութագիր է։ Սիրելիներս, թույլ տվեք կոչ անել ձեզ՝ լինել անկաշկանդ ձեր ուժով եւ հագիս՝ ձեր զորությամբ։ Սովորաբար այս երկուսի զուգակցումը գալիս է ժամանակի ընթացքում։ Դրանք միախառնվում են այն ժամանակ, երբ սկսում ես դիտակցել, որ կա մի զորություն, որ բնակվում է քոներսում։ Ինչպես որ արդարության մեջ մենք հանգիստ ունենք, այնպես էլ ապահով ենք, երբ զորություն ունենք։ Մենք հանգիստ ենք գտնում այն ժամանակ, երբ դաթարում ենք պայքարելուց։ Ձեր ֆրկությունը պահանջում է, որ իդ դառնաք դեպի ինձ, եւ դաթարեցնեք ինքներդ ձեզ ֆրկելու անհետ-հետ ջանքերա։ Ձեր զորությունը կգա այն ժամանակ, երբ հանդարտվեք եւ ինձնից լիակատար կախվածության մեջ մնաք։ Եսայի մարգարեություն 30:15՝ ուղերձ թարգմանությունից։ Դա ավելի լավ արտահայտել հնարավոր չէ։ Հանդարտվիր եւ լիակատար կախվածության մեջ եղիր աստծո։ Ահա այդ ժամանակ կգա քո ոժը։ Երբ մենք դա դաթարում ենք պայքարել մեր սեփական կարողությամբ, հայտնվում է մեր իսկական ուժը։ Աստված քեզնից ուշ չի ողանում։ Նա այն շնորհում է քեզ։ Ի հակադրություն մեր ընկեր Էկ Արյուցի, ես շատ կանանց եմ տեսել, ովքեր սարսափած են իրենց սեփական ուժից։ Եթե նրանց ներսում ծածուկ մտքեր, հարցեր կամ բուրըն ցանկություններ են արտանանում, նրանք վախից ընկրկում են։ Ուժից չպետք է վախենալ, այն պետք է ընդունել։ Մի շփոթի հեզությունը տկարության հետ այն վերահսկողության ներքո գտնվող ճափավոր ուժ կամ հզորություն է մոսեսին անվանում էին հես եւ խոնար սակայն նա զորա որ առաջնորդ էր եւ նրա զորության հետ պետք էր հաշվի նստել ինձ համար հետաքրքիր է արդյոք դա այն պատճառով էր որ նա հանդիպել էր մեկին ով կանգնած էր նրա յուրաքանչյուր խոսքի ետևում Բարու եւ Չարի առանձնացված դիտակցումը паруրում է մեր մարդկային մերկությունը եւ Աստվածային պատասխանաղերսում։ Առանց Աստծո բարի գործերանելը սահմանափակում է մեզ։ Մեր ներկա աշխարի հարցերն անհավանականորեն ինքան շատ են, որ անսահմանափակ պատասխանների կարիք ունեն։ Ինչպես Մովսեսը, մենք նույնպես Աստծո բարության մասին հայտնության կարիք ունենք, որպեսզի կարողանանք մեր վախից ծողացող երկիրը խաղաղ պահել։ Անտես որ սիրելիս, կհամարցակվես արդյոք հավատալ, որ դու կարող ես լինել այդ բարու հայտնության մի մասնիկը եւ միանալով մյուսներին նրանց այդ ռազմավարությունն աշակել, աստծո բարությունը մեր միջոցով տեսանելի դարձնելու համար։ Արախինի եւ ընթունակ։ Ես միտումնավոր չսահմանապակեցի բարին parzapes հաճելի կամ ապահով հասկացություններով։ Իվերչո այն նույնպես ուժե ինչպես եւ arachinացուն։ Arachinի եւ ընթունակին ով կարող է գտնել։ Նա ավելի թանկ է քան գոհարները։ Նրա ամուսինը կարող է վստահել նրան եւ նա մեծապես կհարստացնի ամուսնու կյանքը։ Արակաց 31-ի 10 եւ 11 խոսքեր նոր կենթանի թարգմանութից։ Չամուսնացած կանայք, նախքան մտածելը որ այս խոսքը ձեզ չի վերաբերում, հիշեք, որ Հիսուսը ձեր Փեսացուն է։ Այստեղ հարցն այն չէ թե ով է ընդգրկված։ Այս խոսքը վերաբերում է բոլորիս։ Այստեղ խնդիրը հետևյալն է. արդյոք կարելի է այսpիսի պատասխանատվություն վստահել մեզ։ Արդյոք մենք կհարստացնենք մեզ շրջապատողների կյանքը։ Արդյոք մենք կլինենք араքինի եւ ընտունակ։ Թե մեզնից ոմանք կլինեն араքինի, իսկ ոմանք ընտունակ։ Միայն մի, մի դրսևորումը բավական չէ։ Մենք կարիք ունենք, որ մեկտեղ հավաքվեն առաքինի կանայք, ովքեր ընդունակ են ամեն ինչի։ Մենք պետք է լինենք այնպիսի կանայք, ովքեր ընդունակ են ամեն անհրաժեշտ բանի։ Վերջին տասնամյակում ես հանդիպել եմ շատ հրաշալի կանանց, ովքեր խրախուսում են ուրիշերին, որպեսզի վերջիններըս գիտակցեն թե ինչի են իրենք ընդունակ։ Կանի որ կանայք ավելի շատ են գիտակցում այն կարիքները, որ կան մեր օրերում։ Նրանք միտումնավոր սկսում են կրթվել եւ զարգացնել իրենց տաղանդները, որเปզի կարողանան արձագանքել աշխարհի խնդիրներին։ Այդ կանայք խորաթափանց լինելով եւ պատշաճ հիմնավորումներ ունենալով բավականին խելամիտ ձևով համապատասխան հարցեր են առաջադրում։ Նրանք իրենց գիտելիքների vorակը բարելավելով կարողացել են աճել ու դառնալ այն, ինչ իրականում կան։ Այս կանայք տաղանդավոր, շնորհալի եւ անվախ են, սակայն պատվաշատ շփող են, սակայն զուսպ։ Այժմյան են, սակայն հերուներ հասնող։ Սրտացավ են, սակայն մոլեգին։ Մաքուր են, սակայն ոչ միամիտ։ Հեզ ու պարզ են, սակայն բարձրակարգ ռազմագետ են։ Եթե մեր պլաններն ու ծրագրերը չեն ազդում երկրի եւ նրա բնակիչների վրա, ապա դրանք միայն տեսություն են։ Այդ ծրագրերը պետք է կյանքի կոչվեն։ Դրանք կգործեն միայն այն դեպքում, Եթե մենք ամբողջությամբ տրվենք դրանց։ Մեր աշխարհը տարբեր ուժերի ազդեցություն է գրել։ Դարեր շարունակ մեր երկիրը ենթարկվել է բնության ուժերի, ինչպիսիք են մրջիկները, ցունամիները եւ մուսոնները։ Երկրագնդիկ եղեւը ճեղքվել է եւ երկրաշարժերից ծնցվել է նրա հիմքերը։ Զինված ուժերն իրar դեմ են դուրս եկել, թե ազնիվ, թե անազնիվ շարժառիտերով ու նպատակներով։ Զորքերի կոալիցիաները հանդիպել են մարտադաշտերում և իրենց յետևից аվերատություններ թողել։ Բայց այդ ի՞նչ ուժ է, որ նիր զորությամբ հայտնվելու է ոչ վախեցնելու, ոչ սպառնալու, ոչ էլ կորցանելու համար։ Այս ուժի անդամները կունենան ռազմավարական յուրահատուկ դերեր։ Ոմանք տեսանելի, ոմանք անտեսանելի, բայց բոլորն էլ արժեքավոր։ Ինչ կլինի, եթե այս օրը միաժամանակ անզնորաց լինի իշխարժարիտների եւ պարզունակ իր նպատակների մեջ։ Ինչpisին կլինի այն։ Ալեքսանդր Մակեդոնացին ասել է. Ես չեմ վախենում արյուցների բանակից, որոնց առաջնորդում է ոչխարը։ Ես վախենում եմ ոչխարների բանակից, որոնց առաջնորդում է արյուցը։ Ինչ զարմանահրաշ պատկեր է նկարագրված մեր մասին։ Մենք ոչխարների բանակ ենք որոնց առաջնորդում է արյուծը եւ քանի որ հետեւում ենք արյուծին, ապա չպետք է պատերազմենք վախկոտ ոչխարների պես։ Հետեւորդ լինելու հարցում մենք հեզ ենք, իսկ կրվելու հարցում վայրագ։ Եթե ուսումնասիրենք մարդկային ուժերի բնական օնթածքը եւ պատմությունը, ապա ականատես կլինենք մի օրինակի՝ սկզբում իշխանության ձեռք բերում, ապա ուժի քայքայում, այնուհետև իշխանության կորուստ, իսկ վերջում ներսից փլուզում Իսկ ի՞նչ, եթե գոյություն ունի մեկ այլ օրինակ, եւ եթե կա չձևավորված ու դեռևս չարտահայտված մի ուժ։ Ես այս ղիրկը տպում եմ շատ ավելի մեծ տարածքով, քան պիտի տպագրվի, որով ինձ համար հետս հետ է ավելի է դժվարանում մոտիկից փոքր տարերը տեսնելը։ Մինչդեռ ես կարողանում եմ շատ ավելի լավ տեսնել մեծ բաները մեծ հեռավորության վրա։ Հերվում ես տեսնում եմ երկու հակասող պատկերներ մեծ դժվարություն եւ հսկայական հաղթանակ մոտիկ եւ հերոու ապերուն տեսնում եմ խորը ընկճվածություն սակայն տեսնում եմ նաեւ փառավոր վերելք ես տեսնում եմ թե ինչպես է համընդհանուր ճարությունն ու անարթարությունը բացահայտվում եւ պարտության մատնվում տարբեր կողմերից հանդիպելով աստծո անխուսափելի լույսին եւ անժխտելի արդարությանը ես տեսնում եմ թե ինչպես են աստծո դուստրերը եկ առյուծիպես ձգվում Պատրաստվելով ցածկի ես այս ամենը տեսնում եմ ապագայում եւ համոզված եմ որ այն ինչ ասացի քեզ չի զարմացնում ինչպես դու այնպես էլ ես այս, այս ամենը տեսնում եմ ոչ թե այն պատճառով որ թերթեր եմ կարդում այլ որ կարողանում եմ տեսնել հոգու մեջ բայց ես ոչ միայն տեսնում եմ այլ նաեւ լսում եմ ես լսում եմ հերրից ու մոտիկից եկող աղաղակներ եւ անհույս մարդկանց աղերսանքներ Որոնք գտնվում են խավարի բանտերում։ Ամեն Ամ օրը պայքար է հեղձուցիչ ճնշման դեմ, որը սփռնում է լրացնել նրանց զայները, իսկ հետո ձգտում է խլացնել նրանց երեխաների աղաղակները։ Այս հուսահատ մայրերի միակ հույսն այն է, որ իրենց երեխաների համար ինչ որ բան ավելի լավ կլինի։ Մի երիտասարդ մարմնավաճար աղաչում էր, որ մենք վերցնենք իր ուཐամիա դստերը եւ հոգտանենք որովհետև երեքան தாக்குնում էր մահճակալիտակ, ինչով ծայրայցություն էր մատուցում իր այցելուներին։ Բարեբախտաբար Ջեյմս եւ Բեթի Ռոբիսոնների լայֆ սոցիալական ծրագիրը փրկեց այդ փոքրիկ աղջկան, սակայն Մայրա, ով վախեցած էր եւ հուսահատված, այդպես էլ մնաց հասարակաց տանը։ Հողմաշունչ խոսքեր։ Լինում են ժամանակներ, երբ ապշում եմ նրանից, ինչ լսում եմ։ Իսկ գիտեք թե ինչու։ Ավելի հեշտ է տեսած կամ լսած չլինել, որովհետև շատերը երես են թեքում այդ անհանգստացնող ձայներից ու պատկերներից, եւ իրենց ուշադրություն նողում են տարբեր զվարճալի բաների վրա։ Հենց դա է պատճառը, որ զբոսաշրջությունը ցախում է սերական տրաֆիկինգի հետ միասին։ Ես դիտում եի, թե ինչպես էն Թայլանդ այցելած օտարերկրացիները զեվացնում, թե այնինչ իրենք տեսնում են հավանաբար կազմակերպված երեկոե։ Մի ամերիկացի գործարար, ում հետ զրուցում եի, իրեն այնպես էր ողանում, կարծես նրա անպարտկեշտությունը բարձրացնում էր Թայլանդի տնտեսությունը։ Ով որ լսելու ականջ ունի, թող լսի եւ հասկանա։ Մատթեոսի ավետարան 11:15։ Այս պարտականությունը չվերջացավ, երբ Հիսուսը մարտուվորդին համբարձվեց եւ որペսա սուորթի գravelեց իր արթար դիրքը։ Հայտնության գրքում նա կրկին խոսում է այն մասին, որ մենք այնպիսի մարդկանց կարիք ունենք, ովքեր բավականաչափ համառ ցանկ են լսելու համար։ Արդյոք արդուն են ձերականջները։ Լսե քողմաշունչ խոսքերին, որ հոգին փչում է եկեղեցիների միջով։ Հայտնություն 2:7։ Ուղերձ թարգմանությունից։ Մենք պետք է պատասխանենք նրա հարցին։ Արդյոք մեր ականջներն արդյոք ունեն։ Ես կասեմ ավելին։ Արդյոք ցանկանում ենք, որ մեր ականջներն արթնանան։ Սիրելիներս, բոլորս գտնվում ենք մի իրավիճակում, որ ոչ միայն չենք լսում, այլ նաև ճիշտ չենք հասկանում։ Երբ դու արթնանաս, արմունկով քես թեթև հրի եւ հարցրու. «Դու լսեցիր այդ ձայնը»։ Ցավալի է, բայց մենք նման ենք քնքոտ հرسնացուի, ով շուրում ուուր է գալիս շքեղ անկողնում եւ իրեն ծածկում է բարձերով, որ պեսի խլացնի այդ ձայնը, որ կարող է արթնացնել իրեն։ Որքան բարձր պետք է հնչի մեր ժամանակի տագնապի ազդանշանը, որովհետև մենք վեր կենանք եւ լիովին արթնանանք։ Մեր խոցված աշխարհում ակնհայտ մի ճիճ է լսվում, որի կողքին մեկ այլ ձայն է մեսկանչում, բայց այն չի ճճում։ Աշխարհի աղմուկի մեջ դա այն ձայնն է, որը լսելու համար պետք է լարես ուշադրությունը։ Եվ դա հոգու մեղմ ձայնն է, որն ուշգնանում է, երբ արձագանքում ենք նրան ինչ դուր է գալիս հողմաշունչ խոսքեր արտահայտությունը աստված իր խոսքը հաստատել է քամիների վրա իսկ սուր փոքին նմանեցվում է քամու կամ օթի հոսանքի որոնք կյանք եւ զորություն են շշնջում եւ խոսքեր տարածում մենք չենք կարող տեսնել քամին բայց տեսնում ենք նրա ազդեցությունը քամին ո՞ կյանքում ինչ որ բաներ বেরելու եւ ինչ որ բաներ տանելու զորություն ունի նրա էներգիան պատտում եւ շարժման մեջ է դնում նավերին Կամո ու ուժը ալեգոծում է ծովերը եւ քայքայում լեռները։ Գոյություն ունեն հանդիպակաց խամիներ, որոնք պայքարում են առաջընթացի դեմ։ Կան նաեւ ուղեկցող խամիներ, որոնք արագացնում են մեր ճանապարը։ Խամին անընդհատ շրջապատում է մեր աշխարհը, ճամփորդելով երբեմն արագ, երբեմն էլ դանդաղ։ Այն միտեղից՝ մյուսն է տանում աստծո շշնջոցը։ Հաջախ մեզ շրջապատող արհեստական աղմուկը խլացնում է հոգու հողմաշունչ խոսքերն ուրشادիր լսելու մեր ընթնակությունը։ Եվ աս մեկ խոչընդոտ կա լսելու ընթնակության համար։ Աին է, երբ կողলসածն արդեն ցանոթ եք։ ես. Երբ ինչ որ բան կրկին ու կրկին լսում ենք, այդտեղ ըտանք կա, որ կարող ենք շեղվել եւ դադարել լսելուց։ Եթե գիտենք, թե ինչ պետք է ասի տվյալ մարդը, մենք ալ կերպ ենք լսում նրան։ Մի քանի տարի առաջ Աստվածաշունչ կարդալիս ինձ հայտնաբերեցի հենց այսպիսի իրավիճակում Ես այնքան ծանոթ եի Աստվածաշնչի ողորթակմանություններին, որ երբ կարդում էի, գիտեի թե հաջորդ խոսքը ո՞րն էր Հավանաբար քեզ հետ էլ է այդպես պատահել Եվ դա ստիպեց ինձ ողորմչափով կորցնել այն մանկական զարմանքը, որ ունեի աստծո խոսքի հանդեպ Իմ անտարբերությանը հակազդելու նպատակով ես սկսեցի պրպտել Աստվածաշնչի թարգմանության ուղերձ տարբերակը։ Իսկ գիտեք թե ինչու։ Որովհետև ցանկանում եի զարմանալ։ Այդ պատճառով էլ այս գրքում շատ մեջբերումներ արել եմ հենց ուղերձ տարբերակից, որպէսի դուэл զարմանաս ու հիացմունք վեր ապրես։ Ես Աստվածաշունչը չեմ փոխարինում այլ, այլ արտահետություններով։ Պարզապէս ավելի հարմար ու հասկանալի լեզու եմ օգտագործում եւ Լրացուցիչ հետազոտություն եմ ներկայացնում Սակայն դու կարող ես ազատ լինել ուսումնասիրելու քո նախընտրած աստվածաշնչյան տարբերակը Ես այդ ամայն նարել եմ այն պատճառով որ ինչպես դու այնպես էլ ես իսկապես ցանկանում եմ լսել Երբ մեր ականջները բաց են մենք չենք կարող չբարձրացնել մեր ձայնը դու բերանդ բաց համրի համար եւ բոլոր անխնամների դատի համար բաց բերանդ դատի արդարությամբ Տես, աղգատի, եվ տես աղքատի եւ տնանկի դատը առակած 31-ի 8 եւ 9 խոսքեր նոր կենթանի թարգմանությունից Այս հատվածում Սողոմոնի մայրը Բերսաբեն իր որդուն Սողոմոն Թագավորին հանձնարարում է իր հզոր զայները բարձրացնել նրանց համար, ովքեր տանջվում են անարթարության լծիտակ։ Այս գլուխը վերաբերում է նաեւ առակինի կնոջը։ Կարող ես կարդալ առակած 31-ի 10-ից 31 խոսքերը։ Սողոմոնի մորպես, արդյոք մենք կխրախուսենք մեր աշխարի տղամարդկանց խոսելու նրանց համար, ում ձայները լրացված են։ Մեր Աստծո արչեվ այսօր մենք թակավորներ եւ քահանաներ ենք։ Ոստի, եթե նույնիսկ մյուսները լուր մնան, մենք կխոսենք։ Որպես տատիկ, ցանկանում եմ համոզված լինել, որ այն, ինչ մեր worthiner-ն ու դուստրերը կժարանգեն, իսկապես մեծ կլինի։ Համաշխարհային ուսումնասիրությունները որպես բացակայող օղակ ավելի ու ավելի են մատնացույց անում գենդերային հավասարությանը, համաշխարհային ահկատության եւ նույնիսկ ահաբեկչության ալիքը դադարեցնելու համար։ 2001 թվականին համաշխարհային բանկը մի ազդեցիկ ուսումնասիրություն կատարեց գենդերային զարգացում, ծային իրավունքների եւ ռեսուրսների հարցում գենդերային հավասարություն թեմայով հաստելով, որ գենդերային հավասարության խթանումը վճռական է համաշխարային ահգատության դեմ պայքարի գործում։ Զարգացող երկրներում աղջիկների կրթության մեջ ներդրումանելը կարող է ամենաբարձր փոխածուվող ներդրումը լինել, գրել է Լորենս Սամերսը, որը այդ ժամանակվա համաշխարային բանկի գլխավոր տնտեսագետներ։ Հարցն այն չէ, թե արդյոք պետություններնի վիճակի են կատարել այս ներդրումը, Հարցն այն է, թե արդյոք նրանք կարող են իրենց ցույլ տալ չկրթել ավելի շատ աղջիկների։ Միացյալ ազգերի զարգացման ծրագիրը նույնպես ուսումնասիրությունը անցկացրել անելով հետևյալ եզրակացությունը։ Կանանց զարգացումը օգնում է բարձրացնել տնտեսական արժունավետությունը։ Մեր ժամանակների ահաբեկչությունը անվտանգության մասնագետներին նույնպես դրդել է գենդերային ուսումնասիրություն անցկացնել։ Եվ ահա թե ինչ են նրանք հայտնաբերել։ Այդքան շատ մահմեդական ահաբեկիչների արկայությունը քիչ կապ ունի Ղուրանի հետ։ Այն ավելի շատ կապված է մահմեդական շատ երկրներում տնտեսության եւ հասարակական կյանքի մեջ առողջ կանանց մասնակցության բացակայության հետ։ Աղջիկներին կրթելն ու զարգացնելը, ըստ ռազմական բնակավայրի մասնագետների, կթուլացնի ահաբեկիչներին։ Մեծ ծախսեր եւ ջանքեր են հատկացվել այդ վճռական խորաթափանց եւ ընդհարցակ ուսunnասիրությունների համար։ Ես միշտ սարսափում եմ, երբ մեր մարդկային իմաստությունը մատնացույց է անում այն, ինչ Աստված արդեն ասել է։ Շատ վաղուց երբ չկար համաշխարային խնդիր, կար համաշխարային պատասխան, որ կոճվում է կին։ Լավ չէ, որ մարդը մենակ լինի։ Նրանոման մի օкна կան շինեմ իրեն հարմար։ Ծննդոց 2:18։ Իսկապես լավ չէ, որ մարդը մենակ է։ Եվ հիմա ինչպես այն ժամանակ էր, կանանց հավասար իրավունքներ եւ հնարավորություններ տալը բազմապատիկ բարություն է ելում տղամարդկանց, կանանց երեխաներին եւ այն աշխարհին, որը պատկանում է բոլորիս։ Մեկուսացած կյանքը առաջարկում է այն, ինչը այսպես ասած լավ չէ։ Մարդկային առարածները ստեղծվել են մեկը մյուսի հետ փոխհարաբերություն հաստատելու համար։ Չնայած դրան, Պարզվում է, որ միայն արական սեռի ներկայացուցիչներից կազմված խոշոր միությունները կարող են պոտենցիալ աղետի վտանգ հանդիսանալ։ Ծննդോട് գրքի տեղեկություններից եւ մեր ներկա հետազոտություններից կարող են եզրակացնել, որ այն մշակույթներում, որտեղ geryշում են տղամարդիկ, շատ հարցերում անհավասարակշռություններ կան։ Դու ճի՞ է ստեղծել ստրուկ լինելու համար։ Դու ժարրังակից ես։ Կանայք ա ծո պատասխանն են։ Կանաց զայների ավելացումն ընդլայնում է երեխաների կրթական հնարավորությունները, խթանում է տնտեսությունը եւ ակնհայտորեն նվազեցնում ահաբեկչության վտանգը։ Բայց ինչpisին է այդ պատասխանը։ Երբ հայտնաբերեցի, որ Աստված կնոջը կանացի է ստեղծել, հասկացա, որ ես չեմ ուշացել, որպես դուստր, քին եւ մայր ես պատասխան եմ։ Իսկ եթե ես պատասխան եմ, Ապա տրամաբանական է որ այն քույրերը ովքեր շրջ잡ատում են ինձ նույնպես պատասխան են Աստուած աչքերին մենք երկրորդական քաղաքացիներ չենք սիրելիս դու ունես ներուժ լինելու կենթանի լույսում մարդկային խնդիրներին երբ ճանապարհորդելիս ես հրճակում եմ այս պարս ճշմարտությունը յերիտասարդ ու տարեց կանաց կյանքերում ինձ համար դժվար է լինում բացատրել նրանց արձագանքը կանայք ծշտի հստիրով ոչ միայն լսում են Այլև բարձրազան կրկնում են ու հավատում ասացներիս։ Ես պատասխանեմ։ Այդ պահին նրանք արտես զգքում են եւ հայտնություն ստանում։ Նրանք վերակողնորոշվում են եւ նրանց աչքերը բացվում են տեսնելու համար իրենց կանացիությունը, այնպես ինչպես աստված է միշտ տեսել։ Կինը այն արարածն է, ով լրացնում է, բայց այս դիտակցումը դեռ սկիզբն է։ Կանայք կարող են ոչ միայն խթանել տնտեսությունը, այլև անել ավելին։ Լուսումներ տալու մեր կարողության շնորհիվ նոր հարցեր կծագեն։ Մենք հաստատում ենք նոր օրենքներ, որտեղ կանայք հավասար դիրք են գրավում տղամարդկանց հետ, եւ հավակվում են ձևավորելու մի աշխարհ, որտեղ կանանց եւ երեխաներին ոչ թե շահագործում, այլ ղրկաբաց ընդունում են։ Ահա որոշ բաներ, ինչ ես գիտեմ երկնքի դստեր մասին։ Նա հաճելի է, խոհեմ եւ ընդունակ։ Կյանքում ավելի շուտ շփվող է քան մեկուսացած։ Սիրված է Աստծո կողմից եւ ատելի Սատանայի կողմից։ Աշխարհով մեկ ճնշված է թե աննկատ եւ թե ակնհայտ միջոցներով։ Իսկ հարցնային է թե ինչպիսին նա կլիներ, եթե համընդհանուր աջակցություն եւ ռազմավարություն ունենար։ Աrtնացրու այն անդիմադրելի ուժը, որ թակնված է կոներսում։ Ես արտոնություն եմ ունեցել ճանապարհորդել Հարավային Ասիայով եւ Հնդկաստանով որպես լայֆ սոցիալական ծրագիր գորցը ներ հույս ունենալով գրառել պատմություններ, որոնք բավականաչափ ազդեցիկ կլինեն ուրիշների ցarzագանքներ ստանալու համար։ Կամբոջայում, Թայլանդում եւ Մումբայում ականատես եմ եղել ահկատության պատուհասին եւ սեռական տրաֆիկինգի անարգանքին։ Սակայն տեսել եմ նաեւ հույս եւ վերականգնման խոստում, երբ մարդիկ մեծահոգաբար արձագանքել են այս խնդրին։ Եվ կազմակերպությունները միասին գործի են անցել փոխելու այդ իրավիճակը։ Մենք տեսնում ենք, որ ամենուրեք համագործակցության եւ արձագանքի խիստ կարիք կա։ Մի անգամ γκεրոջս այդ նախաճաշում էին Ուկրաինայի սրճարաններից մեկում, երբ սրահ մտավ մի գեղեցիկ երիտասարդ կին։ Սա այդ երկրի համարան սովոր չէ, քանի որ այն հայտնի է իր գեղեցիկ կանանցով։ Սակայն այս կնոջն ուղեկցում էր մի մարդ, ով 60 տարեկանի տեսք ուներ։ Կինը հակել էր բարձրակրուն կոշիկներ եւ տակ տաբատ։ Նա 18 տարեկանից ավելի չէր երևում։ Նրանք զբաղեցրել էին մեր կողքի սեղանը, եւ ես հետեւում էի, թե ինչպես էր տարեց մարդը կուլ տալիս իր ուտելիքը, ինչպես որ աղջիկն նմպում էր ծև սուրճը եւ բուտ հայացքով պատուհանից դուրս նայում։ Վաճառասեղանի յետևում կանգնած երիտասարդ տղամարդիկ շշնջում, քմծիծաղ էին տալիս եւ մատնացույց էին անում նրան։ Շատ ճանցած մեկ այլ երիտասարդ աղջիկ, որ երկու անգամ ավելի մեծ էր նրանից, միացավ նրանց սեղանին։ Ես ուզում էի աղաղակել։ Աղջիկն այնպես միայնակ եւ կորած տեսք ուներ։ Ակնհայտ էր, որ նա, այսպես ասած, բարձր գին ունեցող մարդն ավաճար էր։ Սակայն մենք տեսանք ընդհանեն այն, որ նա սիրո ցավ ունեցող մի աղջիկ էր, ով խաղարկվում էր երկու անարակ գործարարների միջև, որոնք խժռում էին նրա կյանքը։ Ես խոսել եմ ուրիշերից մի քանիսի հետ, ովքեր տրաֆիկինգի զոհ են դարձել։ Այո, նրանք ուրիշերն են, եւ իրենք իրենց ընտրությամբ չեն դարձել մարդնավաճառ։ Նրանք պարզապես այն զոհերն են, ովքեր բարեբախտաբար կենթանի են մնացել։ Մի խոնավոր, երբ Հնդկաստանում էի, երիտասարդ ու տարեց կանացից լսեցի սրտաճմրիկ պատմություններ։ Լայֆ սոցիալական ծրագիրն այդ կանանց հավաքել էր մի փոքրիկ բնակարանում։ Նրանցից յուրականչյուր նորույն կերպով պատմում էր իր պատմությունը, ոմանք արցունքներն աչքերին, ոմանք էլ առանց որևէ ակնհայտ հույզերի։ Ես համոզված եմ, որ նրանք զարմանում էին, թե ինչու էի ցանկանում լսել նրանց պատմությունները։ Արդյոք ես կարեկցում էի նրանց, իսկ մի գուցե դատում էի, միթե ես կարող էի ընդհանրապես հասկանալ նրանց եւ կարող էի որևէ պատասխան ունենալ նրանց համար։ Այդ խիզախ կանացից մեկը ում կանվանեմ Սամա, Պատմում է, որ ինքն ապրում էր Նեպալի հեռավոր գյուղերից մեկում։ Երբ նա փոքր էր, բազմատիվ երազանքներ ուներ, սակայն մայրը նրան շարունակ հուսափ էր անում։ Մի օր նրա քեռին Թակուն ակնջ եդնում երան նրանց վիճաբանությունը եւ սամային մի կողմ քաշելով առաջարկում է իր հետ տանել Մումբայ, որտեղ նա հնարավորություն կունենա կրթություն ստանալ եւ իրականացնել իր երազանքները։ Խոստումն անդիմադրելի էր։ Նախ քան աշալույսը Սաման Քերու հետ գախնի հեռանում է իրենց փոքրիկ գյուղից։ Նեպալից դեպի Հնդկաստաննա երկար ու վտանգավոր ճանապարհի անցնում։ Եվ ժամանելով Մումբայ Քերին աչք կան տեղավորում է մի խղճուկ հյուրանոցային սենյակում, որ պես Հնդկաստանա։ Աղջիկը քնում է, եւ ինչեւ նրա արտանանալը Քերին վաճառում է նրան։ Սաման արտանանում է եւ շփոթված նայում իրեն շրջապատած օտարականներին ժամանակներ, որ նա աշխատեր այն գումարը, որ նրա քերուն վճարել էին։ Օտարականները սամային տանում են տեղի հասարակաց տունը եւ փակում մի մութ սենյակում։ Աղջիկը նույնիսկ գաղափար չուներ, թե ինչ էր տեղի ունենալու։ Նա նույնիսկ այն տեղի լեզուն չէր հասկանում։ Եվ ահա դուրս բացվում է եւ ներս է մտնում հաճախորդը, որին սաման պետք է ծառայեր։ Երբ սաման սկսում է դիմադրել, չորս կին пахում են աղջկան մինչև տղամարդը բռնաբարում է նրան այդ ժամանակ սաման 13 տարեկան էր նա սովորում է այնտեղի լեզուն եւ հաճուցում է իր պարտքը ժամանակի ընթացքում դառնալով ճարպիկ գործարարքին ճանանալով ուրիշ հերանեկարներ եւ գնալով որևէ տեղ նա մեծանում է հասարակած տան միջավայրում դառնալով հասարակած տան տիրուհի նա ինքն է սկսում գնել եւ վաճառել երիտասարդ աղջիկների Եվ նրա հրամանով հպատակեցնում էին տրաֆիկինգի ենթարկված երիտասարդներին։ Սաման վերահսկում էր բռնաբարության նախաձեռնումը եւ հրամայում էր հպատակներին ծեծել այնքան, ինչքե որ նրանք հնազանդվեին։ Երբ ես հանդիպեցի Սամային, դժվար էր հավատալ, որ այն ամենը, ինչ նա պատմում էր, ճշմարիտ է։ Նա այլևս ծի ուհի չէր, նա միջին տարիքի մի զուսպ քին էր։ Ինչոր մեկը պատմել էր նրան Աստո Սիրոմասին։ Եվ նա դարձել էր քրիստոնյա։ Նրան նաև հնարավորություն էր տրվել դուրս գալ այն տեղից։ Սաման խիզախություն էր ունեցել հասարակած տներից հեռանալու։ Այժմ նա անդադար աշխատում էր բրկելու հենց այն աղջիկերին, որոնց ինքը մի ժամանակ ճնշել էր։ Երբ դե միասին զրուցում ենք, ես փորձում եի հասկանալ, թե ինչպես էր սաման դարձել դիրուհի։ Մի թենա մոռացել էր թե ինչ ահաբեկված վիճակում էր հայտնվել երբ 13 տարեկանում բրնաբարել էին իրեն։ Ես նրան հարցրի. Սամա, ինչպե՞ս էիք կարողանում նայել երիտասարդ աղջիկներին, որոնց առևանգում բրնաբարում եւ ծեծում էին։ Նա հոգոցանեց եւ գլուխը շարժելով ասաց. Մենքանում էինք այն, ինչ ստիպված էինք անել, որպեսզի գոյատեվեինք։ Շատերի առաջ դրված է գոյատեվման խնդիրը։ Ես մաղցել եմ այսպես ասած մերժվածության սարը եւ քայլել կեղտոտ փողոցներով, որտեղ տները նայքան խարխուլ եւ ժամանակավոր են, որ զարմանալի չէ որ նրանցում ապաստան գտածները անհույս վիճակում են։ Ես ծպտված սողոսկել եմ հասարակած տները եւ տեսել եմ արևմուտքի աննպատակ կանքով ապրող կանանց ընկճվածությունը։ Հետևել եմ թե ինչպես են նրանց միջոցները վատնվում, որովհետեւ մենք մոռացել ենք թե ով ենք։ Ես անմիջականորեն ականատես եմ եղել այդ խնդիրներին եւ իմ մեծագույն հույսն է որ տեսնեմ նաեւ դրանց պատասխանները։ Ահա մի խթանող հանձնարարական երկնքի կեսը ղրկի վերջաբանից, որը ներշնչող եւ միաժամանակ մարտահրավեր դետող է։ Պատմության ընթացքը կանանց բեռնակիր կենթանուց եւ սերական խաղալիքից վերածում է հասուն մարդկային առարածների։ Կանանց զարգացնելու տնտեսական առավելություններն այնքան մեծ են, Որ երկրներին համոզում են շարժվել այդ ուղությամբ։ Շուտով սերական ծրկությունը, պատվի համար սپانությունները եւ թթվածնային քայքայումը այնքան անմբռնելի կլինեն, որքան ոդքերը կապելը։ Սակայն որքան կտեվի այդ փոխակերպումը եւ ոչ միեւ դրա ավարտը, որքան աղջիկներ կarrեվանգվեն ու կբերվեն հասարակած տներ։ Եվ արդյոք մեզնից յուրականչյուրը կդառնա այդ պատմական շարժման մասնիկը, թե պարզապես կողմնակի դիտորդ կլինի։ Սա EIN հարցն է, որ դրված է յուրաքանչյուրի սրտчев։ Ես գրում եմ սա, որպեսզի դու ողողվես այս հայտնությամբ։ Իմ անկեղծ աղոթքն է, որ այս խոսքերը քոներսում ինչ որ հուշ կու բան արտնացնեն։ Ես հույս ունեմ, որ դու վեր կգենաս կին առյուծի ուժով և Աստծո հրաշքը կտանես ամեն տեղ, ուր որ գնաս։ Հետո միասին կդառնանք այն ուժը, որ աշխարը երբևէ չի տեսել։ Շարունակեք լսել այս աուդիոգիրքը իմ առյուծ քույրեր եւ արտնացեք